ցավոք սրտի մենք շատ դեպքերում փորձում ենք նաև որոշակի հումորով վերաբերվել կամ ձեռ առնելով վերաբերվել, ասամ, սա դժբախտություն է։ Սա դժբախտություն է, որովհետև հենց առաջի դեմքով է կատարվում։ Հասկանում եք, առաջի դեմքը, բացի նրանից, որ երկրի ղեկավարը, ինքը այդ երկիրը ներկայացնում է։ Ինքը ոչ միայն երկիրն է ներկայացնում, ինքը ներկայացնում է ժողովրդին։ Եւ այո, դժբախտություն է, որ իմ երկրի ղեկավարը այսպիսինն է, որ իմ երկրի ղեկավարը կարող է այսպիսի փողոցային վարք դրսևորի, որ իմ երկրի ղեկավար, լավ, դու չես կարողանում քեզ տիրապետես։ Վաղը ընկնելու ես, էլի եմ ասում, Աստված մի արասցե, որովհետև այդ սեղանի շուրջ ինքը պարտվող էլ չի, ինքը ուղղակի տենց բուտաֆորիայի նման իրեն նստեցնելու են եւ մնացածը լուծեն իրար մեջի հարցերը։ Իրանից հասանելիքն էլ ասեն դու էլ ես պետք է։ Դիվանագետները ասում են ինքը մենյուում է։ Գլուխը, հա, ինքը գլուխը կախ պիտի անի։